Et şan mezutyun et mtutyan met ira spidak ira şkeğutyun e ira mezutyun e ira açkeri payle mez zarurets arachin ankam chi es depka kadarvum 16 tari şarunmak meng tarapumenk mer harevanneri şan pahelu pacharo Վերջին անգամ 6 օր առաջ է հարևանի գամբրներից մեկը հանկարծակի հարցակվել տիկին Արմենուհու ու նրա դստեր վրա։ Իմ ջահել երեխա աղջիկը գոռում է. Թևս, ջարդավ, թևս պոկվավ։ Դա ոչ մեկին հետաքրքիր չէր։ Կինը պատմում է գոռոցից հետո շունը հետ է քաշվել, նորից հարցակվել։ Իր ու դստեր մարմնի տարբեր հատվածներում շան կծածի տեղերն են, կապտուկներ, մարինեն նաև մկանների սալջարդ ունի։ Ես իրանց դեմ ոչինչ չունեմ, կծել է իր շունը, թող դեմ առնեն այդ բոլորին։ Ես նորից եմ կրկնում, հարևան ենք, անհարմար է։ Իր խոսքով նույնը հարևանաբար շների տիրոջն է ասել խնդրել կապել գամբրներին։ Շները ըստ Արմենուհու ազատ շրջել են Պրոշյան գյուղի այս ճանապարհին, որտեղով իրենք երթևեկում են։ Դեպքի օրն էլ մյուս հարևանի տնից էին գալիս։ Աղջկաս հետ գնացի հարևանի տունը, որպեսզի մերան բերեի կաթը մերելու համար։ Մածունով լի բաժակը շան հարցակման ժամանակ ձեռքից ընկել ու այդպես էլ մնացել է։ Պրոշյանի բնակիչներն ասում են ճանապարհով վախենում են գնալ գալ։ Չնայած շների տերը թաղային տեսուչին խոստացել է կենթանիներին ազատ չարձակել, բնակիչները պատմում են, որ դեպքից հետո էլ շանը ճանապարհին շրջելիս տեսել են։ Ինչ պիտի ես իրանց պատճառով շրջանցեմ ամբողջ ճանապարհը, անվտակ գնամ գա։ Չէ, սա է իմ ճանապարհը։ Շների տերը, որը ըստ Պրոշյանցների 10-ից ավելի գամբր ունի, դեռ անցյալ տարի հրավիրվել է համայնքապետարան, գրավոր պարտավորվել կենթանիներին կապած պահել, որ անցորդներին վնաս չտան։ Ամենաքիչը 120 կիլանոց շուն էր, որը հարձակվավ մոր ու աղջկա վրա։ Ոչինչ, դեպքեր պատահեց։ Հա՞։ Շների տերը դեպքը մեկնաբանել չցանկացավ, գամբրներից մեկը Գյուղամիջյան ճանապարհին կից հողամասի տարածքում էր։ Կենթանիներին այդ թվում մարդու հավատարիմ չորքոտանուն շանը վնասելը 3 տարի առաջ քրեականացվեց։ Պարզ չէ, թե ով է պատասխանատվություն կրում, երբ կենթանին է վնասում մարդուն։ Աննա Հովանիսյան, Միլենա Պողոսյան, Անի Ղանդիլյան, Հայլուշ։